եկացի, բարի լույս։ Բարև ձեզ։ Ինչպես եք, Պարքև։ Լավ։ Նախ շնորհակալություն, որ գտաք ժամանակ եւ եկաք մեզ այսօր հյուր, քանի որ ես համարում եմ, որ ձեր աշխատանքի մասին պետք է իմանան ոչ թե այն մարդիկ, որոնք որ Facebook-ում տեսնում են ձեր կամ ձեր ընկերների էջին, թե ինչ եք անում, այլ ավելի լայն հայ հասարակություն եւ ոչ միայն հայ, դա էլ է շատ կարեւոր։ Եվ այսպիսով Պարքև Ֆրանկյանը իր ընկերների հետ զբաղվում է 3D ռեկոնստրուկցիա։ Եկեք երկու բառով փորձենք պարզաբանել, թե ինչով է զբաղվում Պարքև եւ իր ընկերները եւ ինչ եք անում առհասարակ եւ ինչի համար։ Մենք ցած ակում բան ու գործ չունենք։ Ահա, սկսենք դրանից։ Բան ու գործ բազում է ահագին կա։ Կազմակերպությունը մեր, որոնք որ աշխատում ենք, այս 3D ռեկոնստրուկցիաները իր շրջանակներում է, ոնց որ մի առանձին ճյուղ ունի։ Մենք իհարկե զբաղվում ենք տարբեր ուսումնասիրություններով։ Կազմակերպությունը կոչվում է Հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամ, որը հայտնի է շատ։ Այո, մեր մասին հիշեցնում ենք մենք շուտ։ Բարևներ Սամվել Կարապետյանին։ Այո, փոխանցենք, եթե հիմա չի լսում։ Ու երաչապ ռեկոնստրուկցիաներն էլ վերակազմությունները ավելի շուտ հայկական, ասենք ձեր նշած մեսրոպոյան լեզվով, առանձին մի կարևոր ճյուղ ենք մենք լուրջ նայում ենք այդ ճյուղին եւ խումբը աշխատում է տարբեր տեսակի չափագրումներ, տարբեր տեսակի գիտական նյութերից ուսումնասիրություններ եւ վերջնական մշակումից հետո հանձնում են ինձ, իհարկե ես էլ եմ մասնակցում այդ բոլոր աշխատանքներին եւ սկսվում է արդեն երաչապ տեսքի բերել իրեն։ Այսինքն այն տեսքի, որը որ պատկերացնում ենք եղել է իրականում նոր սարկած վիճակում։ Պարքև, նայեցի ձեր աշխատանքները անի վերաբերյալ, շատ ինձ զարմացրեց Գագիկ երկրորդը, այն գույնավոր տուֆից դիմացը մարդ չկար։ Գագիկի ձեռքերում փաստորեն եկեղեցին է, դիմացը ոչ մեկ չկա, այսինքն մենք սովորաբար տեսնում ենք բոլոր, ну, բոլոր չէ, շատ հայկական եկեղեցիներում, որ ինչ որ մարդ, իշխան կամ թագավոր կամ մեծահարուստ, որը որ կառուցել է այս կաման եկեղեցին, ստանում է եկեղեցու փոքրիկ տեսքը, ինչ որ սուրբից, մակետից, սուրբից, Քրիստոսից, ես չգիտեմ, Գրիգոր Լուսավորչից եւ այլն։ Գագիկ երկրորդի դիմաց ոչ ոք չկա։ Դա այդպես է, թե դա էլ է ֆանտազիա։ Ով կարող է լինել դիմացը։ Շատ ճիշտ տեղելիცა, որ հարցերի ժամանակ տեղեկացված հարցեր են տալիս։ Շատ հաճելի է լսել ու լուրջ պատասխանել։ Իրականում թեման լրջացել է այդ մեր մոտ, որ կա թե չկա, ժամանակին 80-ականներին էլ, հիմա չեմ հիշում, որ նկարիչներ, նույնիսկ սքեթչը արել, հա, որ կարող է լինել, կարող է Քրիստոսը լինել, կարող է, հա։ Բայց եկանք նրան, որ ավել լավ է, որ ոչինչ չգիտենք, չանենք ոչ մի բան։ Այսինքն ոչինչ չգիտենք, մենք հստակ գիտենք, այդիչ։ Մենակ այդ արձանի կտորը, Գագիկ երկրորդի արձանի կտորը կա, որը որ մարը նկարագրել էր, չափագրումներ արել էր։ Արձանը նես անի թանգարանում էր դրած։ Հետո դե այդ արձանը կոտրվեց, կորավ գնաց։ Իսկ դա ներկված է, թե գունավոր տուֆ է հենց։ Ինքը ներկված է եղել։ Ոնց որ կա, ոնց որ կա, այսինքն դա ներկված է։ Նկարագրությունը կա իրա։ Ահա, հասկա։ Շնորհակալություն իհարկե Պարքև Ֆրանկյանին ձեր աշխատանքի համար։ Շատ ուրախadir նայում ենք, թե ինչ է լինելու, կսպասենք այն վերջնական տարբերակին։ Վիրտուալ տարբերակին, որ կարող ենք մենք մեր երեխաներին, մեր թորնիկներին տանել անիով, եւ հուսանք որ օրից մի օր անին կդառնա հայկական եւ արդեն կգտնվեն մեծահարուստ հայեր, որոնք որ կուզենան վերակառուցեն մեծ բացի ամենից, մենակ մեր երեխաներին եւ թորներին ցույց ենք տամ, ամենը շատ կարեւոր է, որ դա աշխարում շատ մարդիկ կտեսնեն։ Մեր միջոցով, ուրիշ լրատվական միջոցներով մենք կարողանանք դա տարածել, որ մարդիկ հասկանան։ Առաջին հերթին Պարքև Ֆրանկյանի միջոցով։ Պարքև, իհարկե։ Մեր թիմի միջոցով կարելի է, իհարկե, այո։ Շնորհակալություն, շատ հաճելի է։ Այսքանը, եթե հետաքրքրված եք, կարող եք մտնել Պարքև Ֆրանկյանի էջի վրա, Facebook-ում այնտեղ կան ինչ-որ բաներ եւ գոյությունը նաեւ ձեր ընկերության, ձեր հասարակական կազմակերպության ֆոնդի սայթը։ RAA Armenia հայկական ճանաչում։ Ոնց ոնց կարելի է տարերով ասեք, որ միանգամից անգլերենում RAA RAA Armenia։ Ահա, այնպես հայերեն էլ հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամ։ Ինչ թվում է, որ կարելի է գտնել եւ իհարկե այո, մենք միշտ փարմացնում ենք ամեն ինչ տեղեկություններ, եթե շնորհակալություն։ Շնորհակալություն։